Բարև ձեզ, այսօր աղավարում հյուրընկալել ենք դասարան քրթական ծրագրի հիմնադիր Սուրեն Ալոյանին։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, բայց մեր հերոստատի տողին, ինչ մեր քննարկումը սկսելը, ուզում եմ տեղեկացնել, որ օրերս միջազգային world economic forum-ը դες առժամացրել է գլոբալ առաջնորդ, հա երիտասարդ առաջնորդ կոչմանը։ Պարոն Ալոյան, այդ կոչման առջածելեք հենց քրթական ծրագրերի համար թե՞ մեկ այլ ասպարեզում գործունեության։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ա, այդ նոմինացիան արժանացել է բացառապես կրթության ոլորտում 12 տարվա ընթացքում մեր տեխնոլոգիական ինովացիաներ ելելու եւ համակարգային փոփոխություններ ելելու արդյունքում։ Պստնի Աս արաբական ասասվածքի, եթե ճանապարհից խավարի կամ դժողքես հանդիպել, ուրեմն ված սուսուցի ես ունեցել, եւ դարձիր եւ նորից սովորիր։ Սա սա ես լսել եմ ակերտ ասած աղբյուրից գիտեմ, բայց ես լսել եմ ինձ հետ գրող արտակագիր ժան Մաթեոսյանից, Ես ինչի՞ սա հիշեցի, որովհետև ձեր մի արտահայտություն ասահուշեց, որ այսօրվա մեր իրավիճակի, հա մեր երկրի, մեր հասարակության վիճակի համար հաշկանալու համար թե ի՞նչն է, ինչու է այսպեսին, մենք պիտի ի դառնանք եւ նայենք թե 30 տարի առաջ ի՞նչ կրծություն ենք ունեցել, ի՞նչ կրծություն ենք տվել։ Պարոն Ալոյան, այդ թիվն է, որ ուզում եմ հարցնել, դրամաբանությունը հասկանում եմ, բայց ինչու՞ հենց 30, ասենք ինչու՞ ոչ 20, 15, այդ մասին եմ ուզում, այս հարցով եմ ուզում սկսանք։ Շատ լավ, այո, շատ հաճախ եմ ասում, ասում եմ, եթե մենք դժգոհ ենք մեր այսօրվա իրավիճակից, պետք է վերադառնալ 30 տարի հետ եւ տեսնել այսօրվա իրավիճակը ստեղծողները ինչ կրթություն են ստացել։ Ինչու 30 տարի, ինչու 30 տարի, այո, կարող է 25 լինի, կարող է 30, բայց կրթությունը երկարաժամկետ գործընթաց է եւ ի տարբերություն օրինակ գյուղատնտեսության, այսօր ցանեցի կարտոշկան լավ չստացվես միուս տարի կփոխեմ կամ բժշկությամբ այսօր ցավ ունեմ գնացի բժիշկից բուժեց, քրթության արգասիկը միայն 28-25-30 տարի հետո է երևում, այսինքն այսօր մենք աշխատում ենք, միայն 30 տարի հետո մենք տեսնում ենք թե ինչ արդյունք ենք տվել։ Եվ ինչի՞ն է նաև քրթական process-ը եւ ուսուցիչների աշխատանքը հաճախ այդքան անշնորհակալ լինում, որովհետեւ դու գնում ես բժշկի մոտ ցավով, նա բուժում է, դու երախտապարտ ես բայց երբ 30 տարի անցնում է ու հասնում ես հաջողությունների, մոռանում ես, որ այդ հաջողության սկիզբը հենց ուսուցիչն է դրել, եւ մոռանում ես մի հատ հետ զանգես կամ պես ու ասես շնորհակալ եմ քեզ։ Դա, պարոն Ալոյան, արդեն 1 տարի կամ մի քիչ ավել, որ գործում են այս կրթություն ներսից, հա, ծրագիրը, մի քիչ կმარամասնենք, թե ինչ է նշանակում կրթություն ներսից։ Շատ լավ։ Նախ մի հատ բացատրեմ, ինչ է անում դասարանը, որ հասկանալի լինի երկու բառով, տեսեք, մեր թիմը ուսումնասիրում է հանրակրթությունը բոլոր շերտերով եւ ոչ միայն Հայաստանի հանրապետության, այլ նաեւ վեցը պետությունների հանրակրթություն են ուսումնասիրել բոլոր շերտերով եւ այտը գտնում ենք խնդիրներ եւ տեխնոլոգիական հիմնականում լուծումներ առաջարկում 2009 Կներեք որ երկրներն են դրանք եւ ինչպես եք անդրադառնում ես ես եսպես եմ դրա անում որ Ավանաբար ուսումնասիրել եք այն երկրների փորձը, ովքեր հաջողություններ են գրանցել քրտսերան գիտության ոլորտում։ Անգլերեն տերմինով կոչվում է leapfrog, գործի թռիչք կամ պետություններ, որոնք քրտական համագարկում թռիչք կատարեցին եւ իրականում հենց այդ պետությունները ինչպեսին Սինգապուրը, Իսրայելը, Ֆինլանդիան, Գերմանիան, Հարավկորեան, Լեհաստանը, Ճապոնիան, սրանք այն երկրներն են, որոնք մի օր որ հասկացան եւ հիմնականում երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, որ ամեն ինչի սկիզբը կրթությունն է։ Ասկացան, կետ, են, չեղ, եվ հասկացան, եթե կրթության վրա կենտրոնանան, ապա երկարաժամկետ բոլոր ոլորտները կշահեն, չէ՞, որ բոլոր ոլորտներում մարդիկ եւ մասնագետներն են առաջանում, իսկ այդ մասնագետներ առաջի հերթին անցնում են արթական խողովակով։ Եվ հենց այդ պետություններից էլ ընտրեցինք եւ սկսեցինք ուսումնասիրել, որտիսի հասկանանք այս պետությունները, որոնք այդ թրիճը կատարեցին, ինչպիսի զուգահեռներ կան այս պետությունում այդ գործընթացի ընթացքում։ Նպատակը այն չէր, որպիսի ասենք օրինակ այ տեսեք ֆինական մոդելը լավն է կարելի է հայաստանում դադապտացնել ադ, սա շատ ធյուր կարծիք է ոչ որևէ մոդել չես կարող վերցնել ու ^{*} բերել օգտագործել քո պետությունում դու կարող ես ուսումնասիրել հասկանալ մեխանիզմները աշխատանքային ճանապարհները նպատակները բայց ցանկացած կրթական համակարգ պետք է ծառայի սեփական երկրի արժեվ խնդիրները լուծելու նպատակն է այսինքան թինլանդիայի քրտակական համագարկը լուծում է իր պետության արչիվ դրված խնդիրները Իսրայելն էն ու Իրանը Քարտությունն է ներսից այո արդյոք չկա այդ վեց ծեր ուսումնասիրած պետությունների համակարգերում ընդանուր որևէ բան երկու հստակ ժներ դնել ներգուցել հենց այդ տեղից էլ իմ ամբողջ առաջարկներն եկել են Իրաքանում երկու հստակ զուգահեռ կա բոլոր վեցը պետություններում առաջին զուգահեռը դա մարտահկենդրոն կրթությունն է այսինքն ամեն ինչ մի աշակերտի շուրջը պատտեցնելու նպատակը երբ որ դու վերջապես հասկանում ես որ Գույցուն չունի մի ուսուցիչի համար մի աշխատանքային լավ մեխանիզմ։ Այս մոդելով բոլոր ուսուցիչները պետք է աշխատեն կամ այս մոդելով Իսրայելն առաջարկում է սա միասերնակներ։ Ոչ։ Վերջապես աշխարհը հասկացավ, որ յուրաքանչյուր երեխա դա առանձնահատուկ մարդ է եւ յուրաքանչյուր երեխայի համար առանձնահատուկ մոտեցում է պետք։ Եվ ուսուցիչը, քանի որ կրթությունը տեղի է ունենում այնտեղ, որտեղ ուսուցիչն ոչ աշակերտն է, այսինքն դասարանում, եւ ոչ մի դեպքում փակ սրահներում, որտեղ մշակվում են քաղաքականությունները, ուսուցիչից լավ որևէ մեկը չգիտի իր աշակերտին։ Մի օրինակ վերեմ, որ ավելի հստակնի։ Տեսեք, ասում են մի արտահայտություն, կասում են՝ «վատ եղանակ հասկացողություն գույություն ունի»։ Գույություն ունի անհամապատասխան հակոստ։ Նույնն էլ դասարանում է՝ «վատ աշակերտ» հասկացողություն գոյություն ունի, հասկացողություն կա անհամապատասխան մեսեջ, անհամապատասխան մոտեցում։ Եթե վերցում ես դասանի ամենաված սորոգ երեխային եւ ուսուսջին, նույն ուսուսջին եւ միջավայրը փոխում ես, ստանում ես ուսուսջի տուն։ Ինչա տեղ ունենում ուսուցիչը այդ երեխայի հետ միա թեյա խնում մեհդ պեչենիա հյուրասիրում մի քիչ շփվում է հասկանում է այս երեխայի անկալոնակության մակարդակը աշխարհհայացքը փոխում է դասավանդման մոդելը եւ պատրաստում է դասը այնպես որ այս երեխային ամենահասանելիին լինի եւ այդ երեխան սկսում է արագ-արագ առաջադիմել ինչպես ստացվեց սա ստացված որ դու գնացիր քո գործիքներից վերցրեցիր այն գործիքը որը կա համապատասխանի հենց այս երեխային զորեցնելու համար Սա եկոչվում մարտահկեանտրոն կրթություն, ամեն ինչ մի երեխայի շուրջ։ Սա այն վեց երկրներում բոլորում նույն զուգահեռն է, որտեղ հասկացել են, որ պետք է կարողանալ խմբավորել երեխաներին եւ ամեն խմբին համապատասխան մեսեջով փոrcել, փոխանցել այսորվա դասը, այսպես ասեմ։ Պարոն Ալույան, կներեք, այստեղ իմեր մոտ մի հարց ծագեց, հա։ Ես հասկացա ամեն մեկին այդպես անհատական վեր, ամեն մի աշակերտին ըստ անկալողնակության աստիճանի, հա, այդպես առանձին մոտեցում ցույցաբերել։ Իսկ ինչի է կարծում, ճարժեմ որ, ասենք, դասարանները, enta դարական դասարաններից հետո, ասենք, 5-րդ, 6-րդ դասարանից հետո դասարանները ձևավորվում, կազմավորվում ըստ աշակերտների ընկալունակության։ Ոչ։ Որո՞նք է դա։ Գիտեք ինչ եմ ասում, ինձ շատ հետաքրքիր է ձեր պատասխանը, որտեղ էլ կարողա նաև իսկապես ինչ-որ սոցիալական շերտավորման եւ այլ հարցեր առաջանալ, բայց եթե ուսուցիչը, հա, ասենք ակասն կարող օնակություն եւ հետաակրասիոնություն երեխայի համար իր գործի քակազըm էսպես ձեր mm -hmm. բառով ասեմ, հա մի քիչ parzesnumen, aivastumen, որ պես ինքան էլի լինի, մեկ ավելի օշտված եւ օնակողունակ երեխայի համար դա կարող է շատ զանգրալի լինել։ Կան այո, բայց խնդիրը այսպես է, տեսեք, միջավայրը պետք է տարբեր լինի եւ ավաշխարն արդեն ապացուցել է որ peer to peer-ը այսպես է ճոճում։ Երեխայից երեխա կրթությունն ամենալավն է։ Երեխան երեխային ամենալավն է սովորեցնում, ամենալավն է մոտիվացնում։ Եվ երբ դու դասարանում ունես տարբեր անկախության երեխաներ, քո ֆունկցիան այնպես կատարելն է որ մի քիչ առաջադեմը կարողանա բոլորին իր հետևից քաշել։ Եվ եթե դու օրինակ վերցնես դասան որտեղ բոլորը ցույց երեխաներ են, հենց այդպես էլ կգնա։ Ոչ, սա պիտի շերտավորված լինի, եւ դու կարողանաս առանձնացնել երեխաներին ու հասկանաս, թե այ օրինակ այս 3-ը այս 1-ի հետ ավելի արագ կգնան եւ ես նրա միջոցով կկարողանամ ավելի լավ հասցնել իմ նպ, մեսիջը եւ կրթությունը։ Հետեւաբար peer to peer-ը, espèce coaching-es տերմինը, երեխայից երեխա կրթությունը շատ կարեւոր է։ Հիմա վերադառնամ երկրորդ կոմպոնենտը դա ուսուցչի ինստիտուտն էր բոլոր երկրներում բոլոր երկրները որոնք որ վերջապես թրիչ կատարեցին հասկացան մի կարևոր բան որ պետությունում ամենակարևոր մասնագիտությունը դա ուսուցչի մասնագիտությունն է որովհետև եթե մի փոքր նույնիս տրամաբանենք երկրի վարչապետը նախագաները նախարարներն ու իրավաբաններն ու բժիշկները բոլորը անցնում են նույն ուսուցիչների ձեռքի տակով Հետևաբար ուսուցիչը այն կերպարն է, որին երեքան 12 տարի տեսնում է։ Եվ ուսուցիչը դա role model է, այսինքն կրկնօրինակման մարդը, ում պիտի նայես եւ ձգտես նմանվել։ Եթե ուսուցչին մեծարում ես, եթե ուսուցչին տալիս ես աննաժեշտ պետական արտոնություններ, եթե ուսուցչին տալիս ես այնպիսի կանք եւ միջավայր, որտեղ նա զգում է իրեն բավարարված եւ գնահատված, ապա քո ծերունդը միան նշանակ ավելի լավն է լինում, ավելի հաջողակ է լինում, ավելի պատրաստված է լինում։ Այսինքն երկրորդ կարևոր կետը՝ դա ուսուցչի ինստիտուտն է, եւ այստեղ մի կարեւոր բան եմ նշեմ, tesek այս երկրները առաջինը փոխեցին ուսուցչի ընտրության եւ պատրաստման մեխանիզմը հետո ասացին ես իմ ուսուցչին, քանի որ արդեն ինքնուրույն եմ ընտրել եւ պատրաստել, ես նրան վստահելու եմ եւ ոչ թե ասելու եմ, ինչպես մեզ մոտ է հիմա այս ճամին, այս դասագրքով, այս ծրագրով, այս նյութը պիտի սովորես, սովորեսնես, այլ տալու եմ ազատություն, քանի որ կրեատիվությունը այսօր ոչ մեկ չի կարող ասել որ գիտելիքն է ավելի կարևոր թե կրեատիվությունը սրանք միասին զարգացող են եւ ուսուցչին ու տալիս էին միջավայր ասում էին այս կրիտերիաներին տարե վերջում դիտի համապատասխանի երեքան հիմա գնա ու ինքդ որոշի ինչպես ես ուզում հասցնես այդ մեսեջ որովհետև քեզնից լավ որևէ մեկը քո դասարանը չգիտի ուզում ես բացօթյա դասեր արա ուզում ես հաթակին նստելով արա դասերը ուզում ես տեսանյութեր օգտագործի հասի այս ծիրախներին եւ այս նպատակներին եւ ուսուցիչը այդ параգայում շատ ավելի էֆեկտիվ դարձավ այն երբ դու նրան կաղապարում ես, ասում ես ուսուսի ու չպտի լինի կրեատիվ, ստեղծարար եւ այլն, բայց կաղապարում ես նրան դասագրքի ծրագրի համակարգի եւ ամեն ինչի մեջ կաղապարում ես, այ մարդը գալիս է գալաչկայի համար այսօր հասցնի իր դասը անել։ Այ սա է երկու զուգահեռների մասին։ Հիմա կրթությունը ներսից ձեր։ Դուք հիմա դեռ չեք պատասխանել այդ դասին, թե ինչ է նշանակում կրթություն ներսից։ Ինչի՞ կրթությունը ներսից։ Մենք 2009 թվականից Երևի միակ թիմն ենք Հայաստանում ու չգիտեմ գուցե նաև աշխարհում, որ կարողացել ենք հանդիպել Հայաստանի համապատասխան համարյա բոլոր ուսուցիչներին։ Սա շուրջ 38.000 մարդու մասին է խոսքը գնում։ ՏՏՏ հանդիպել դբրոցներում, տարբեր ժամանակաշրջաններում եւ հասկանալ ուսուցչի կերպարը, ուսուցչի տեսակները, ուսուցչի մոտեցումները, նրա խնդիրները, ինչու նրա ցայնը հասանելի չի դառնում եւ այլն եւ այլն։ Եվ երբ սկսում ես կրթությունը ներսից ուսումնասիրել համակարգը ոչ թե վերևից ամբողջությամբ այլ է հենց դրա համար էլ անոն դրեցին կրթությունը ներսից եւ մեր նպատակն այն է որ կարողանանք ստեղծել մի խողովակ հարթակ որի միջոցով կարող ենք բարձրացնել կրթության իրական խնդիրները եւ քաղաքականություն մշակողներին տան հնարավորություն ավելի լավ opatկերացնել իրենց համագարկում առկա խնդիրները կարողանալով անի, ինչպես հիմա, ասենք, մեր իրավիճակի համար պիտի հետ գնանք եւ նայենք, թե 30 տարի առաջ ինչ կրտսությունն ակտվել։ Ես ճիշտ այդպես էլ կարող եմ ասել, որ քննենք, ինչ պետություն կուննան 30 տարի հետո, այսօր են, այ, այսօրվա կրթական համակարգով է դրվում դրա հիմքերը։ Չէ՞ կարծում որ նախ պիտի մենք մեզ համար հստակեցնենք, հա, երկիրը ի՞նչ իր համար հստակեցնի, այդպես մի տեսլական, մի հայցակար կուննա, թե ինքը ինչպիսին է պատկերացնում 30 տարի հետո պետությունը, հա, երկիրը, հասարակությունը, որ ըստ այդմ էլ տա կրթություն, որին քաշնի, ասենք, 15, 20 կամ 30 տարի հետո։ Իհարկե, հենց այդպես էլ պիտի լինի մի փոքր ֆորցան բացատրել, տեսեք, կրթ, կրթական պետություն եւ կրթական համակարգ իրար հետ ինչպես պետք է համագործակցեն։ Երբ կո պետության առաջնորդները սկսում են ուսումնասիրել, հա, օրինակ, հա, մենք հայաստանը ունի բնական ռեսուրսների ինչ որ աղբյուրներ եւ մենք հասկանում ենք որ մեր բնական ռեսուրսը դա մեր մարքն մար է մեր մարքային կապիտալն ու, ու ուղեղն է հետոաբար դու ինչ պիտի անես դու պիտի սկսես ուսումնասիրել ոլորտներ որտեղ դու կարող ես հաջողության հասնել հենց մարքային կապիտալի առումով այսինքն հո կար տնտեսությունը կարող է զարգանալ հիմա մեր պետությունը արդեն 4-րդ երրորդ երեւի կարելի ասել իշխանություն կառավարությունն է որ խոսում է տեխնոլոգիապես զարգացած պետություն ունենալու մասին։ Այսինքն մենք տեսել ենք, որ հայերը դերհնուց գիտ, գիտության մեջ, այսինքն ուղեղը լավ է աշխատում եւ կարողանում են գիտության մեջ եւ տեխնոլոգիաների մեջ առաջադիմել, ինչը ցույց է տալիս մեր այսօրվա տեխնոլոգիական աշխարհն ու մեր երիտասարդ ա, IT ներկայացուցիչների հաջողությունները։ Դու երբ որոշում ես, որ օքեյ, սա է իմ հերանեկարն ուղղությունը, ապա դու իջնում ես ներքև եւ սկսում ես կրթության մեջ պատրաստել այնպիսի քաղաքացիներ, որոնք ունենան այն անհրաժեշտ մտություններն ու գիտելիքները, որը կօգնի քեզ տեխնոլոգիապես պետություն զեվավորելու եւ զարգացնելու համար։ Այո, եթե ճունես vision պետական, ճունես հերանեկար миսիա, អបអកករតកាន համակարգը չគិតին ինչინ է ծառਾਇម եւ mer մոտ այսօր հենց այս խնդրից ក្រագիտցիան, ասպես ասենք, ընդհանուր ក្រագիտցիան եւ այլ։ Այո, մենք այսօր տեսեք ինչ է, իրականությունը եկեք մի փոքր ճართենք որպեսի լավ պատկերացնենք։ Տեսեք, մենք մեր այսօրվա քաղաքացի ասում ենք 12 տարի դու պետք է գնաս դպրոց, որից հետո 4 կամ 6 ዓ տարի բարձրագույն կրթական հաստատություն, այսինքն՝ micronaut մենք մեր քաղաքացի ասում ենք 16-ից 18 տարի դու պետք է անցնես կրթական խողովակով։ Մարտը լսում <մա> է <մա> պետությանը, <մա> անցնում <մա> է այդ խողովակներով, նույնիսկ ձգտում է կարմիր դիпломների եւ այլն, հետո դուրս է գալիս խողովակից եւ իրականությունը Ու քարտությունը իրար այլևս բացարձակ չեն համապատասխանում։ Տեսեք, մենք մեր քրթական համակարգը ողթեգրել են սովետական միությունից։ Չենք խոսում դրա լավ կամ վատ լինելու մասին, խոսում ենք նրա մասին, որ սովետական միություն արդեն 30 տարի ծավալելա չկա։ Հետևաբար չկա այն միջավայրը, որի համար քրթական համակարգը պատրաստում է քաղաքացին։ Դուրս է գալիս քաղաքացին, ասում է՝ «Պամ, իմը, ես հավատացել եմ համակարգին, երկուսն էլ կարմիր դիպլոմով ավարտել եմ»։ Ես հիմա չեմ կարողանում ադապտանամ շուկայիմ տեղից չեմ գտնում։ Հետևաբար ստացվում է, որ այս երկուսը իրար հետ ընդհանրապես չեն համագործակցում։ Եվ այդտեղից էլ հենց գալիս է, է գալի մեր խնդիրների, ամբողջ problemlների, այսպես ասած շղթան, որովհետև մարդը ավարտում է, մարդ մա, հետո սկսում է մտածել՝ բա որտեղ հարմարվի, տեղավորվի, ինչ որ մի բանով զբաղվի։ Մեր շուկան որ ուսումնասիրեք, երևի հատուկ այն մարտիկ լինեն, որ իրancs կրթություն, մասնագիտությամբ են աշխատում այսօր։ Դասընթացի շքան հասկանում եմ դասարան ծրագիրը կրթության, հա, վերաբերող խոշորագույն բազան է, հա, այս էսօր այդպես իր բանը քարծ։ Շատերին ասում էր, թե այդտեղ ուզակի երեխաների գնահատականները միայն բաց են նայեն, բան տընձը։ Ինչ հետաքրի է, ըստ Ձեր այդ բազայում ունեցած տվյալների ուսուսչության այսօրվա ո՞ր մասն է, որ ենթադրենք խիստ ատեստավորման դեպքում, հա, վերապատրաստման, ատեստավորման դեպքում օրգանիկ համարվի դրոսներում դասավանդել եւ տարիքային ինչ խնդիր կան։ ըհը շատ լավ, այդ մասով մի փոքր ասեմ, տեսեք, դասարանը այսօր Հայաստանի հարօպետության եւ ամենամեծ տվյալների բազա հավաքագրող եւ վերլուծող կառույցներից մեկն է։ 2015 թվականին առաջին անգամ Harvard-ի համասանոմ երբ ներկայացրեցի դասարանը, դասախոսներից մեկը հետարկիր արդարիտություն արեց, ասաց՝ դուք նույնիսկ չգիտեք ինչ է կստեղծել։ Եթե դուք սովորեք այս տվյալները դարձնել այս Դավիլները դարձնել ինֆորմացիա, ձեր պետությունը այն այն, կա, այն կարող է դառնալ ձեր պետության համար ոսկու հանք։ Թարգմանեցի, այսպես ասաց, այդ եւ մենք այդ ժամանակ չենք հասկանում ինչի ասում, եւ համոզեցինք այդ դասախոսին, որ մենզ օգնի մի փոքր ուսանողների խմբի այդ մասին հասկանանք ինչ ասում եւ շնորհեցնի։ Թիվը տեղեկատվություն դարձնել, տվյալները տեղեկատվություն։ Եվ երբ սովորեցինք, ստեղծեցինք գործիք, որը ան մենք ներսում ասում ենք հանրակրթության ռենգեն համակարգ։ Մենք կարողանում ենք վարքաների ընթացքում անհրաժեշտ բոլոր տեղեկատվությունները տրամադրել քաղաքականություն մշակողին, որտիսի քաղաքականությունը լինի տվյալահեն։ Իսկ եթե տվյալը հենց չի, ապա այն շատ ավելի մեծ հավանականությամբ է ցախողվելու կամ չի ծառայելու իր խնդիրն։ Ահա,ի խնդրում եմ հիշացրեք ձեր հարցը, որ կոնկրետ ձեր հարցին։ Տարիkhային խմբի մասին։ Շատ լավ, հիշեցի։ Ուրեմն տեսեք Եվ պրոֆեսիոնալիզմի ինչ տեսակ։ Մի կարևոր բան եմ ուզում ասեմ, եւ ուզում եմ նաեւ ամբողջ հանրությանն ասեմ, շատ են այսօր թիրախ դարձրել ուսուսջին, քննադատում ուսուսջին, կամ ասում, որ անհամապատասխան գործությունն է դալիս եւ այլն եւ այլն, բայց մոռանում ենք, որ մենք ուսուսջի համար ոչինչ չենք անում։ Եվ այդ քրթության այսօր հանրա կրթությունը հատկապես վերջին տարվա ընթացքում կូវիդից հետո բացառապես մնացել է այսպես կենսունակ ապրում է ուսուցիչների ջանկերի շնորհիվ թե՞ չէ ամբողջությամբ մահանալու էր հանրա կրթական մեր համակարգը եւ ուսուցիչի միայն այսպես ասեմ ջանկերի շնորհիվ է որ դա հնարավոր է եղավ բայց շատ բացարիք պետություն ենք մենք եւ դա պետք է կարևորել եւ գնահատել տեսեք Հայաստանի հանրապետության յուրաքանչյուր ընտանիք մտնենք ամենասահմանամերց, ամենավատ ապրող ընտանիք, եւ ցնողին հարցնենք, նա ասում է, երեխայից համբյուտ տամ, մի քիչ է լեզուսը օրացնեմ, որ ես կյանքում մի բան կառան։ Այսինքն կրթությունը մեզ, մեզ մոտ բոլոր մակարդակների վրա կարևորվում է։ Երբ մենք ոչ միայն COVID-ը ընթացքում կարողանում են որական mod-ով երևի 50-60 ուսուցիչ վերապատրաստել եւ հյուրընկալել մեր կենտրոնն եւ աշխատել նրանց հետ։ Մեր ուսուցիչները բարիս ամենաբուն իմաստով ծառાવ են նոր գիտելիքների, նոր հմտությունների, նոր որթիքակազմի։ Սա շատ ֆանտաստիկ երևույթ է, երբ շուկայում կա էսպիսի բարձր պահանջակ, բայց չկա առաջարկը։ Որովհետեւ, տեսեք, մեր պետությունում ը հանանուր մարտած թվականակի մեջ ուսուցիչը կազմում է մոտ 1%-ը բնակչության։ Այս 1%-ը, ես սա բազմիցս եմ ասել, այս 1%-ի ուսերին է դրված մեր պետության ամբողջ քաղաքակրթությունը։ Ինչ ենք անում ենք այս 1%-ի համար։ Ինչ արա վերջի 30 տարվա ընթացքում պետությունը կամ քաղաքացին ուսուցիչի համար ինչ ենք մենք անում, որպիսի այս մարտի գնալով ավելի կատարելագործեն, ավելի լավը դառնան եւ 12 ընթացքում, 12 տարվա ընթացքում ավելի լավ քաղաքացիներ, ավելի լավ մասնագետներ պատրաստեն։ Ոչինչ չեն կարել, հաստատ անում են։ Պարոն Ալոյան, ես կգամ դեռ այդ հարցին, թե ինչպես անել, որ թե հարկը բարձրանա, պատիվը բարձրանա, սուսս չի, հա, բայց այդ զուտ թվերը, որ հարցնում էի, նախ ինչու 1% է որքան ուսուցիչներ ունենք մենք մենք 34000 ուսուցիչ ունենք հա մենք չունենք 1.5 միլիոն նշանակումա դա մինիմում 1.5% է պետք է սպետական պաշտպանական տվերի 2.5 2.7 միլիոնը նշանակումա 1.5% է բայց դա եական չի ես ուզում եմ իմանալ դրանց տարիքային խմբերը որ ի՞նչ համատության մեջ են Եվ arczոք միշտ է որ յերիտասարտ ուսուցիչը հա ավելի լավ մանկավարժ է քան նա որ 50 նանց է կամ այլն։ Ես այս հարաբերակցուն եմ ուզում։ Շատ լավ, այստեղ ավելի լավ ու ավելի վատի հարց չկա, կա ավելի փորձառուի։ Տեսեք, Հայաստանում այսօր մեր ուսուցիչների 45% -ը 51 տարեկան եւ ավելին են։ Եվ երիտասարդների թիվը, ոչ միայն 30 տարեկան ուսուցիչների թիվը, այսօր 8-9% է կազմում, եւ վերջին 4 տարիների ընթացքում այն նվազել է մոտ առապես 4-ից 5% -ով։ Սա խոսում է, որ մեր կրթական համակարգը գնալով ծերանում է, եւ երիտասարդների համար ուսուցիչ դառնալը ավելի է գravis չէ։ Սա ամենամեծ խնդիրներից է, որին մենք գնալով տարի առ տարի, այս խնդիրը մեզ համար ավելի ակտուալ է դառնալու եւ եթե մենք դեռ երեք չսկսենք այս հարցով զբաղվել, շատ մեծ խնդիր են կունենալու։ Ա մյուսը լավ ու վատի հարց չկա, տեսեք, երիտասարդը գալիս է նոր գիտելիքներ, նոր հմտություններ, նոր գործիքակազմ է բերում, ավակ սերունդը նրան փոխանցում է իր արդեն երկար տարիների կուտակած փորձը, նրա արդեն երեխային ճանաչելու, երեխային մাতուցելու ունակությունը եւ այս բալանսը կրթական համակարգում ը ինքը բնականոն ցիկլ է ապահովում։ Սա շատ կարևոր է։ Ի՞նչ է կարող ասել։ Լավ է, թե վատ է, սա։ Ոնց որ օրգանիկ զարգացում է։ Ես հարցս սուղակի բա հետեվալ ենթատեքստում եր։ Մենք գիտենք, որ վերջին տարիներին, հա, ասենք 30 տարի առաջ, այսօրվա 50 կամ ավելի տարիք ունեցող ուսուցիչները այն ժամանակ են, հա, դարձել մանկավարժ, այն ժամանակ են կրցում ստասել, երբ արգի եղել եւ մեծ մրցակցություն է եղել։ Վերջին տասնամյակում չկա այդ մրցակցությունը, harga չկա, պատիվը չկա եւ ի՞նչ Ոուսուցիջ գնում են դառնալու նրանք, ովքեր ոչ ոչ լավագույն կոնտինգենտը։ Իհարկե դրանց մեջ կան նվիրյալներ, ովքեր շատ են սիրում երեխաներին, այդ գործը եւ գնում են, բայց ընդհանուր առմամբ այտեղ ինքնուդ վերջ կարողացողը զուտ էտի մաստով է ես արսում տե կա, tarixayin խմբերի մեջ vorakakan tarberutyun։ Իհարկե, Vatու լավ ուսուցիչ ես կարծում եմ, որ այն օնլայնիվ կա։ Ոուսուցիջ լինել դա առաքելություն է, քո առաքելությունը ավելի լավը, քեզնից լավին պատրաստելն է ինչպեսին օրինակ ծնողինն է, չէ՞, Ենչ, ծնողի գլոբալ առաքելությունը Իրանից ավելի լավ տեսակ մեծացնելն է։ Հիմա նույնը ուսուցիչը, բայց մի ամբողջ Սերենդի մակարդակով։ Լավ, Բա, Պարոն Ալոյան, հասկանալի է, որ առաջին հերթին, հա, պիտի տալ, ինչ ասեմ, այդպես արժանապատիվ աշխատավարձ, հա։ Բայց բացի ֆինանսական խնդիրներից էլ ինչերով, ինչ գործիքներով, ինչ գործիքակազմով կարող ենք հասարակության մեջ ուսուցչի դերը այս ուսուցչի պատիվը բարձրացնել, որպիսի կրկին մրցակցային ինչ որ բան ապահովել։ Դատlav հարց եք դալիս, ի՞նչ է այս բոլոր վեց պետությունները, որոնք նշեցի, նրանք եկել են այդ հարցի արչև կանգնել են, եւ ո՞չ բոլոր պետություններում են, որ լավ աշխատաբարց են տվել եւ ոչ որս, չգիտեմ, տենց պետություն, որտեղ այդ շուկայի համար ուսուցիչը լավ աշխատավարտ տանա։ Եվ պետությունը կթավ շատ ավելի ճիշտ ճանա որ այսպես ասեմ, առաջի հերթին բարձրացրած ուսուցիչի հեղինակությունը եւ բարձրացրած այն ամենաբարձր մակարդակի, այսինքն կայսերները սկսեցին խոնարվել ուսուցիչների առջեւ, բոլորը սկսեցին պատվել ուսուցիչի մասնագիտությունը եւ սա տվեց ամենամեծ կարեւորությունը, որը հետեւ մարդու համար շատ կարեւոր է գնահատված լինելու փաստը։ Երկրորդը պետությունը ասաց. «Լավ, չեմ կարողանում այս մարդուն բարձր աշխատարժան տան, բայց վերջիվերջո ես պետություն եմ եւ ունեմ պետության արտոնություններ»։ Եվ ուսուցչին օրինակ տվեց՝ «ընտանեկան ամնաբարձր առողջական ապահովագրությունը, որբ ուսուցիչը չմտածի չմ երեխան հիվանդանալու բaragայում ինչ պիտի անի»։ Երկրորդն ասաց՝ «Իմ ուսուցչի երեխան աշխարի ոը համասարանը ընդունվի, ոը դպրոցն ընդունվի, ես կփոխհատուցեմ նրա կրթության վճարը» ամենա պրիմիտիվ բաները ասեց բազմատիվ տեղերը այնպես կան որ հերթ չի կանգնի ուսուցիչը հա անընդհատ կմեծարեմ նրան եւ այս փոքրի գործոնները իրար հետ տվեցին արդեն մրցակցության մեծ այսպես ասած հնարավորություն եւ բազմատիվ մարտիկ որ ուզեցին նորից դառնալ ուսուցիչներ հետո աշխատավարներն էլ աստիճանաբար բերեցին միջին պետական աշխատողի մակարդակի Եվ այս սեգմենտը դարձավ ամենամրցունակը եւ սկսեցին ամենալավերը ձգտել դառնալ ուսուցիչներ։ Սրանք պրիմիտիվ քայլեր են եւ դեթե ամենակարևորը ո՞րն է։ Պետք չի հետանիրներ հորինել։ Կան պետություններ, որոնք արդեն այդ ճանապարհն անցել են եւ կա հստակ ճանապարհային քարտեզներ, որոնցից կարելի օգտվել։ Դա પરાան ալոեան դուք քիչ առաջ այդպես կոവിഡ്ի մասին որ խոսեցիք, ես ձեր մի արտահայտություն է հիշեցի, որ այս համավարակի պայմաններում երբ որ կրծքուս դարձավ ռավարը այդտեղ ինչ որ դրական բաներ նշมารեցիք ասեք ինչի մասին է խոսքը այո միանշան է ես կարող եմ նույնիսկ վստա ասել որ վերջին 30 տարվա ընթացքում ամենաթռիչկային զարգացումը մեր կրթական համակարգը ունեցել է դա կովիդի ժառանգակաշրջանն է որովհետեւ առաջին անգամ կովիդի ընթացքում ուսուցիչը ուսուցիչի դերից իջավ դարձավ մենտոր Աշակերտը նրան սկսեց սովորեցնել ինչպես օգտագործել ժամանակակից տեխնոլոգիաները, ուսուցիչը ու սովորելով վերադարձրեց կրթությունն ու նոր գործիքներն աշակերտին։ Բռնել, որովհետև, տեսեք, կրթությունը հաջողություն ունենում է, երբ դու դադարում ես ասի չի դերում լինել, որտեվ երևան սովորում է միայն նրանից, ում սիրում է։ Իչնում ես ներքև, Դառնում ես երեխայի անկերը, բռնում ես նրա зерքը եւ միասին բացահայտում ես կրթական նոր հորիզոններ, որովհետեւ կրթվելու process-ը իրական ամենահետաքրքիրը պիտի լինի հատկապես երեխայի աճը, իսկ ուսուցիչը ամոր դա ongoing, աննընդհատ ճառնակող process-ը, որովհետեւ նա աննընդհատ ամեն սերումն դի այդ նոր բան պիտի սովորի։ Հիմա COVID-ը ստիպեց ուսուցիչներին արագ տեմպով ստանալ նոր գիտելիքներ, ուսումնասիրել տեխնոլոգիական աշխարհը։ Google-ին ցանոթացան վերջապես հասկացան, որ կամի մեծ ինֆորմացիայի աղբյուր, որից կարելի օգտվել։ Տեսեք, աշխարհը ինձից թող չնեղանան ուսուցիչները, բայց ուսուցիչը այսօր այլևս չի հանդիսանում ինֆորմացիայի միակ աղբյուրը։ Ուսուցիչը այսօր պետք է հանդիսանա ինֆորմացիայի աղբյուրի եւ երեխայի միջև խողովակ ինչպեսին, տեսեք, ժամանակին երբ չկար ինտերնետ, մենք գնում էինք գրադարան, գրադարանում էլ կային պիտանի եւ ամպիտան, ասեմ, գրկեր, բայց կար գրադարանավար, ով մեզ օգնում էր ճիշտ ընտրություն։ Ուսուցիչային գրադարանավարն է այսօր, ով պետք է ոգնի երեխային մեծ ինֆորմացիայի աղբյուրից ստանալ ճիշտ ինֆորմացիան։ Եվ անհրաժեշտ է, այո, անհրաժեշտ է եւ կូវիդի ժամանակաշրջանում Այս ուսուցիչները մի քանի օր հապաղեցին, հետո տեսան, որ համակարգը ինքն էլ չգիտի ինչ պետք է անի, եւ ինքն է նա բուխ կրթություն սկսեց ստեղի ունենալ։ Համակարգը ահագին ժամանակ տեղյակ չէր ինչա կատարվում ընդհանրապես դպրոցներում, ով ինչ գործի խովա դասավանդում, ո՞նց անում եւ այլն։ Եվ ուսուցիչները բոլորը երիտասարդից ավակ սկսեցին tarixկային սովորել։ Ու եթե հիշում եք Facebook-ում տենդենս էր ուսուցիչները սկսեցին араգարակ տարածել, ի՞նչ գործիքներ են օգտագործում, եւ սա մեկը մյուսին վարակելու ֆանտաստիկ հնարավորություն եղավ, ուսուցիչները թրիչ կապրեցին, եւ մեր ամբողջ համակարգը թրիչ կապրեց։ Հետեւաբար չկա ճարիք առանց բարիկի, եւ այո, մենք կարողացանք ճկնաժամից նաեւ այս առումով բավականին մեծ օկտակարություն ստանալ։ Լավ, ին վերջի 1-2 հարցին ենք մոտենում, պարոն Ալոյան, որոնք վերաբերում են այսպես ասած քրթական նոթշափորուշներին, որ երեք առաջորդը կառավարությունը հայտարարել ցանրային քնարկմանն արդեն դրվում, թե չնայած դրան շուրջ արդեն այդպես բուր քնարկումներ եղել էին։ Ես երկու հարցի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել։ Մեկը, որ տարական դասարաներում, հա, մինչև 5-րդ դասարան, այդպես այլևս գնահատման կարգ չի գործելու, գնահատականի փոխարեն բնութագրական տեքստեր են գրելու ուսուցիչները et mec եւ հետո միջին ու բարձր դասարաներում նախագծային կրթությունը կրդութ, ինձ հետաքրիր է թե եւ ծնողների եւ աշակերտների եւ ուսուցիչների ո՞ր մասն է որ պատրաստ է այդպես ճշգրիտ ստույգ բնութագրական տեքստ գրել, հա, որպիսի իր կրթությունը բարելավելու ծգտման մեջ երբան հասկանա թե ինչն է պակաս կամ թվանշանը հստակ ցուցեր տալիս, նա հասկանում է որ երեքը պիտի 5 դառնա։ Հիմա դա Ճիգիտեն պատրաստ ենք մենք դրան։ Մեկ դա եւ մեկ էլ է, է միջին ու բարձր դպրոցوں նախագծային կրթության ասացը մեր ուսուցչական կոլեկտիվը արդյոք պատրաստ են տալ այդ նախագծային կրթությունը։ Փորձեմ մի հատ պատրաստ ենք արդյոք թե ոչ հարցին պատասխանեմ։ Տեսեք, մի քանի տարին մեք 4 տարին մեք օլիմպիական խաղեր են ուննում։ Եթե ոչինչ չանենք 4 տարին, հետո օլիմպիական խաղերի առաջաչարակسانք մենք պատրաստ կլինենք մասնակցելու օլիմպիական խաղերի իարքե ոչ չենք մտել ենք սպորտзал եւ 300 կիլոանոց ձողա ուզում ենք բարձրացնել կարող ենք բարձրացնել իհարկե ոչ դա պիտի 1-ը առ կիլո սովորենք բարձրացնել հետեւաբար մենք հիմա իրական փորձություն ենք անում որի համար որևէ աշխատանք չեն կարելի որ պատրաստ լինեինք բայց հիմա ուզում եմ նախ ասեմ որ ինքը չափորոշիչների մեջ ընդտիր բաներ կան ֆանտաստիկ լավ բաներ կան այստեղ հարցը մենք կարողանալու ենք դա ինքիմպլեմենտացիանել թե ոչ այə սփայն ոչ որովհետեւ ոչինչ չեն կարել որբիսի իմպլեմենտատորը եթե այդ անցանտա գիրացնում է այո այո որբիսի ուսուցիչը կարողանա դա օգտագործել կիրառել հիմա տեսեք այո ա տարական դպրոցում բնութագրային գնահատական է լինելու եսպես ասած հա բնութագրային ինքը շատ խնդիրներ է ունելու եւ կարող լուծել շատ խնդիրներ եթե պատրաստվենք նախ մեր 100 տարի է ո՞ր մոቲվացիան համակարգը թվանշանային գնահատումն է։ Եթե դու հանում ես, ինչ ես դրա տեղը বেরում, ինչպես ես մոտիվացնելու երեխային։ Երբ որ մի բան հանում ես, պիտի տեղը անպայման մի բանով լրացնես, հակառակ պատահգայում այդ խորշը անցկնե գոյանում, ګهփը եւ դու չես կարողամ դա լցնես։ Երկրորդը ուսուցիչը փաստացի պիտի կարողանա ամեն երեխայի համար բնութագրություն տալ։ Պատկա ասում ես, ça ինչ աշխատանք է, ինչ ծավալ է կամ լինելու է կոպի-պաստի մեխանիզմ, Իյյյ? կամ ուղակի ուսուցիչը չգիտի դա ինչպես անել։ Ինչ վերաբերվում է ավակ դպրոցում նախագծային, so England, ասում են project based education, so fantastic, լավ բան է, կարևոր, այսինքն երեխային պրակտիկ սովորեցնում են գիտալիքի կիրառումը, չէ՞, որ գիտելիքը առանց իր օգտագործման մեխանիզմերի անօգուտ է։ Կարող է շտոկ ձեկագրա խաղալ, բայց չես կարող կիրառել բայց որpիսի դու կարողանաս նախագծային կրթական համակարգ իրականացնել դուբտի ունենած մենտորների ինստիտուտ։ Երեխան, որը պիտի ինչ-որ մի թեմա ընտրի, հետո գնա մենտորների մոտ, նրանք օգնեն այդ խնդիրները բացահայտել դուբտի ունենած մեխանիզմ, որը սորեսում է երեխային հետազոտություն research անել։ Research-ից հետո սորոեսնես ոնց էt ամենը կոնսպեկտի թղթի վրա, հետո թղթից պրեզենտացիա սարքի, պրեզենտացիայի սորի վաճառել ցեփական գաղապարը։ Եվ այդ ընթացքում պիտի կողքին մարտիկ լինեն, որոնք ուղորթելու են, ովքեր են լինելու այդ մարտիկ։ Չկան է, ես չգիտեմ, գուցե կան, կամ գուցե մի番 մտածել է պետությունը, չի գիտեմ։ Այստեղ քննիրը նրանում է, որ լավ թղթի վրա ունենալ ինչ որ մի番 սա աշխատանքի

կա ռազմավարություն պետության հերանեկար Թե դարձյալ մռածվել է սա։ Չէ, պետության ռազմավարություն դուք լսել եք, դուք գիտեք մեր պետությունը որտեղ պիտի լինի։ Գուցե այդտեղն են։ Չէ, գիտեք գուցե դրա խորքում, դրա ենթատեքստում, դրա տողերի մեջ մենք կարողանանք տեսնել թե ինչ ենք ուզում, ինչ ենք ուզում ունենալ։ Շատ լավ։ Այդտեղ մի ուրիշ կարևորը բան կա։ Այտեղ կա թե ինչպիսի հատկանիշերով եւ հմտություններով ոչ թված քաղաքացինք ուզում ունենալ։ Այդ չափորոշիչների մեջ, այո, իսկ դա շատ կարևոր է։ Գիտեք ինչու, որովհետեւ գիտելիկի տեսանկյունից մորանանք պետական ռազմավարությունը որով չկա մենք ունենք պետական 2030 տարվա վիժն ես գոնե չեմ լսել հերանակա տեսլական բայց մի ուրիշ կարևոր բան կա այս տարվա սեպտեմբերին դպրոց ընդունվող երեխայի որը պիտի 12 տարի գնա դպրոց որևէ մեկը չկա աշխարհում որ գիտի 12 տարի հետո ինչ գիտելիկ է անհրաժեշտ լինելու բայց հստակ գիտենք ինչպիսի հմտություններ են անհրաժեշտ լինելու եւ երբ որ դու կարողանում ես ձևավորել քաղաքացիտ as ճանապարհ անցնելուց հետո ինչպիսի հմտություններով օժտված պիտի լինի, ça արդեն մեծ քտրի լույսում է։ Այսօր աշխարհը երկու կարեւոր բան է ասում, ասում է սովոր ասա երեխային սովորել, ստեղծի երեխայի մեջ սեր, կրթության հանդեպ եւ դուր հմտություններ ադապտանալ իրավիճակը։ Սովորես ու սովորել, շատ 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 բնորոշ բաներ, ես կուզեի ընդհանրապես ավելացնել պարոն Ալեյան, որ բացի հմտություններից, հա, մեզ պիտի պատկերացնանք նաև թե ինչ աշխարհահայացքի, հա, ինչ հոգեկերտվածքի, ինչ բարոյական նկարագիր պիտի ունենա, հա, 12 տարի հետո ավարտած դպրոց ավարտող երեխան, շնորհակալ եմ այսօրվա հանդիպելության համար։ Իսկ մենք դեռ կհանդիպենք եւ կքննարկենք այս նոր-նոր ծափառնող նաև կրթական բարեփոխումների ծրագրերը։